Robe, vår onde veien, skal selv ei skulle ha inn for døren. Sier vi har vært kjærlighet. Այսօր հայաստանյաց մեր մայր եկեղեցին մենք բոլորս միասին հավաքված տոնում ենք Սուրբ Խաչի ազատագրման տոնը, Սուրբ Խաչի տոնը, որ մայր եկեղեցու 5 տաղավար կամ 5 մեծ տոներից վերջինն է։ Սուրբ Խաչի տոնը տերունական տոների շարքին է պատկանում, որովհետև Աստվածամոր և նաև Խաչի վերաբերող բոլոր տոները մերտել Հիսուս Քրիստոսին վերաբերող տոները։ Սուրբ Խաչը, որ Գոլգոթայի վրա բարձրացվեց և որի վրա մերտել Հիսուս Քրիստոս իր արյունը թափեց մեր փրկության համար, որոշ ժամանակ հետո հայտարարվեց և դրվեց Երուսաղեմի Սուրբ Տաճարի մեջ, որովհետև նախ ջարդեցին այդ խաչերը, հանեցին այդ խաչերը և գցեցին աղբանոցը, հետո հեղինեք այս ուրի օրով, որ Երուսաղեմ ուղեր եկել, հայտարարվեց այդ խաչը, որի վրա հրաշքով բժշկություններ ունեցավ, որովհետև ներերը հարություն առավ, և դրվեց Սուրբ Հարության տաճարում Արի երկրի պատվություն քրիստոնյա հավատացյալների, իբրև այլևս ոչ թե իբրև մահվան գործիք, որովհետև Խաչի մահը աշխարհում ընդհանրապես ամենադաժան մահերից մեկն է, որովհետև խաչելությունից հետո մարդը միանգամից չի մեռնում, այլ ժամերով այլի տոթի տակ տանջվում է, արյունը կամաց կամաց քաղվում է, որովհետև ամբաս տեղերի հատկապես է դարունը գնում է ուրեմն դեպի ձեռքերը և ոտքերը, ուղեղին չի բավականացնում արյունը և շատ ցավ գանջալից մի մահ է Խաչի մահը։ Եվ մեր դեր այդպիսի մահ գրեց մեր փրկության համար, աշխարհի դերևս ստեղծված ամենադաժան մահը գրեց, որպեսզի իրեն հավատացողները հավիտենագրության ունենան, ինչպես որ հավատացինք այսօր ավետարանի մեջ։ Հովհանես ավետարանիչը այս մահը նմանեցնում է անապատում Մովսեսի բարձրացած օձին, երբ որ իսրայելի ժողովուրդը անապատում 40 տարիներ տանջվում է, ուրեմն չէր կարողանում մտնել Հարանի երկիրը, շրջում էր անապատումի թափառումների մեջ, օձեր եղան և խայթում և մարդիկ են սպանում։ Եվ Աստված պատվիրեց, որպեսի մի սյուն բարձրացնի և վրան մի բղնձե օձ Մովսեսը պատրաստի, և եթե խայթեն օձերը մարդկանց և որը մեկ նայեր դեպի այդ բղնձե օձը պիտի փրկվեր, չպիտի մեռնել, և այդպես էլ եղավ։ Եվ ահա դերը Եհովհանես առաքյալը հիշեցնում է մեզ, որ այնտեղ որտեղ որ ինքը պիտի բարձրանա մեռնելու, այսքան խաչը պիտի լինի փրկություն քրիստոնյաների համար, և ովքեր նայեն այդ խաչի կողմը պիտի փրկվեն սատանայի և աշխարհի որոգակներից ու խայթոցներից, իմ ոսի խայթոցներից։ Ուրեմն քրիստոնյաների բարձրանքի գործի դարձավ Սուրբ Խաչը, իրենց հաղթության գործի, ոչ թե մահվան գործի, որովհետև այնտեղ հապեց Քրիստոսի արյունը։ Մենք շատերս ասում ենք, որ մենք Քրիստոսի արյունով փրկվածներ ենք, եթե այդ արյունը մեզ փրկում է, պատկերացրեք, որ այդ արյունը հապեց Խաչի վրա, ուրեմն ինչ արեց Խաչը, Խաչը սրբազործեց, Խաչը սուրբ դարձրեց մեզ համար, դրա համար մենք ասում ենք մեր շարականների մեջ հաղ Սուրբ Խաչի ալելույա, խաչելության ալելույա, Սուրբ Հարության ալելույա։ Ուրեմն խաչը այլևս քրիստոնյաների համար միայն մահվան գործիք չէ, այլ փրկության գործիք է, փրկվելու միջոց է։ Ուրեմն նույն բանում դուք կարող եք նայել երկու ուղղությամբ, եթե նայում եք իբրև մահվան գործիքը, այսպես եթե նայում եք իբրև սպանության գործիքի, այդպես չի կարող փրկություն լինել, բայց
հետյարկում բանալն է դիտել քրիստոս որդիքի ողոս ավարյալի խոսքով կապում է այն ձեր բազմակի նշան նշան որը ձեր դեպքին եք դուք հաճախակում ամեն անգամ նշան որ մերոնով դնում եք ձեր ճակատին իբրև պատկանելություն ասում նշան որով ունեք փրկություն ուրեմն խաչը մեզ համար Փողոս առաքյալի համաձայն խոսքերի համաձայն կոսվածների համար նմանություն է պատկրտվածների համար Աստծո զորությունը աշխարհում որևէ մեկը չարուկերից որևէ բանից այնքան չի վախենում որքան խաչից խաչը արդյունքը զորություն չունի որտեղ խաչով է որ կոտրվես սատանայի գլուխը խաչը վահան է անդրության քրիստոնյային համար և խաչով չի երբ որ խաչ կուարչեք ունես երբեք սատանայի կրալուտ նետերը քեզ չի մաստում սատանան միշտ արձակում է այդ նետերը բայց այդ նետերը քեզ չի մաստում ուրեմն դրա համար է որ սատանան փորձում է խաչի զորությունը խաչի ուրեմն խորութը նշեմացնել մարդկանց կյանքից ներս աղանդավորների միջոցով փորձում է այնպես անել որ մարդիկ խաչից հեռանան ես ինձ մտքերը առաջացնում թե խաչին համբուրում ես ազատ ոգի համբուրում ես ու չես համբուրում խաչ նույնիսկ եք քրիստոնյաների ովքեր որ խաչ առնող մարդիկ ուրեմն Հարավան եղանակներով, ուրեմն փորձում է, որպեսի քրիստոնյան խաչից հեռու մնա։ Որտեղ այդ խաչը իրան պահապանն է, որ այդ խաչը ունի, որևէ չար չի կարող իրեն մոտենալ։ Խաչ, որը ոչ թե վանի տեսանելի, այլ անտեսանելի օրը իր դեմքին կարող է քրիստոնյան, եւ որը ինքը ամեն անգամ խաչակնքելու ժամանակ, ուրեմն դրոշվում է իր դեմքին։ Ահա այդպես Արդանքի նշանը մեր խաչը, որտեղ ելավ իբրևի կար, հրեղեն կար մեր տերը և այդ խաչի վրա է։ Մեր հայրերն ասում են, ով որ խաչի առաջ է խոնարհվում, Քրիստոսի առաջ է խոնարհվում։ Ով որ խաչն է համբուրում, Քրիստոսին է համբուրում։ Որտեղ Աստծո ներկայությունը հանդիանս հավիրելից նրա վրա է։ Աստուն չես կարող տեղավորել ինչ-որ մի տեղ, բայց իր օրինությունը, իր ներկայությունը այս խաչի վրա է։ Ով որ իր երեսը խաչից է ներդարձում, ինքը Աստծուց է երես դարձում։ Որ սա պիտի դարձեն մեր հայ քրիստոնյաները և խաչից հեռու չպիտի մնան։ Նամարած, որ տարեր շարունակ մեր ժողովուրդը խաչի ժողովուրդ է կոչվել։ Եթե օրինակի համար կաթոլիկներին ես բազմաթիվ անգամ ասում եմ, հարսանաբաշտ են ասել, թե կաթոլիկներով իրենց եկեղեցիների բազմաթիվ, թեկուզ սրբերի արձանների պատկերներով, եթե ռուս ժողովրդին շատ հաճախ ասել են Նիկոլաբաշտ, այսինքն սրբապատկերներ ունեցող շատ, որտեղ իրենց եկեղեցիներում չափազանց շատ է սա, ապա հայ ժողովրդին ասել են Խաչնաբաշտ, որտեղ հայ ժողովուրդը Ծննդյան օրվանից եկեղեցի շինելով խաչ է դրել, խաչքար է կանգնեցրել, որը վերցրել է մեր ամբողջ Հայաստան հայկական երկնաշխարհը։ Ուր ուզում եք գնացեք այդ խաչի նշանը դուք տեսնեք։ Եվ այն է Հիսուս Քրիստոսը ոչ թե նրան, այլ ծաղկած խաչ, այսինքն չի դիտվում իբրև մահվան գործի հայի կողմից խաչը, այլ դիտվում է կանաչ, ծաղկած, կյանքի նշան։ Ուրեմն մեր խաչապարը ժողովրդին այսօր քրիստոնյա ողջունող շատ առանձներ փորձում է խաչից հեռու պահել։ Ժամանակի սոֆեստը մարդիկ ովքեր իրենց լավ պատրաստել են դնում փորձում են խաչից հեռու պահել։ Բայց այդպես չէ, խաչը մեր պարտանքի նշանն է։ Փողոս առաքյալն ասում է մեկ ուրիշ տեղ և Եփեսացիների ուղված սրտի մեջ, որ ասում է, ես ցավով եմ խոստում նրանց մասին, ովքեր
խաչի թշնամիներ են հանդեսած։ Իրենց ամոթույթն է իրենց փառքը։ Իրենց աստվածը իրենց որովայրն է, որն է, ասում է, իրենց կորուստը վերջը, ուրեմն իրենց պահճանը կորուստը ասում է։ Ուրեմն, ինչպես ուզում ենք որ մտածել, բայց մենք քրիստոնյաներս խաչը հարավորող ժողովուրդ ենք։ Մենք քրիստոնյաներս պարզելու ենք խաչը։ Պողոս առաքյալը Գալատացիներին ուղված խրթի մեջ ասում է Փավլիցի, որ ես որևէ բառով պարզենամ, այն մեր մեր Հիսուս Քրիստոսի խաչով։ Եվ ահա այդ խաչապայտը, որ մեր պարզանքի նշանն է, 7-րդ դարում, 614 թվականին, պարսիկները գալիս են, գրավում են Երուսաղեմը և այդ խաչապայտը գերության են տանում։ Տեսեք, քրիստոնյաների գիտակցության մեջ խաչը այնքան կենդանի է, որ չեն ասում գողացած տարան, ասում են գերության տարան։ Եվ այդ ժամանակ թույլ էր քրիստոնեական աշխարհը և չկարողացան պարսիկներին հաղթել։ Բայց որոշ ժամանակ հետո 628 թվականին, ուրեմն բյուզանդական Հերակլ կայսրը մեծ զոր հավաքեց և Պարսկաստանին պատերազմ հայտարարեց խաչի հետ բերելու համար։ Տեսեք, զարմանալի մի բան, մարդիկ այսօր նավթի համար են պատերազմ հայտարարում, չգիտեն ջրի համար, ինչ-որ բաների համար, բայց Հերակլը խաչի համար է պատերազմ անում, տիրոջ սրբությունների համար է, մեր սրբությունների համար է, որ պատերազմ հայտարարում։ Եվ Աստծո օգնության հաստեցին պարսիկներին, և խաչապայտը վերցրած Հերակլ կայսրը, ծնկ եկած կարգի վրա խաչը դրած Երուսին, ամբողջ այդ ճանապարհը խաչի Երուսին բերեց Երուսաղեմ, կայսրը ինքը, ակամուրը, բազմաթիվ երկրների կիրականը։ Եվ այդ խաչապայտի ազատագրման պատերազմին մասնակցեցին նաև հայոց կրմերը, հայերը բժշկ գնունու գլխավորությամբ։ Եվ Հայաստան աշխարհով պիտի անցնեն Երուսաղեմ գնալու համար Պարսկաստանից։ Եվ ոչ հայկական մեծ աշխարհով անցնելով եկան Երուսաղեմ։ Եվ ամեն տեղ հայ ժողովուրդը դիմավորում էր Սուրբ Խաչը մեծ հանդիսություններով, մեծ օրհնություններով։ Եվ նույնիսկ հայկական ռեկնաշխարհում Մուշի տարածքում մի Սուրբ Խաչ, ուրեմն վարք է եղել, սրբազան խաչ, որտեղ ասում խաչապայտը դրեցին, որտեղ պարսիկները վասելու, ուրեմն հետևից գալիս էին տանելու զորքերը, որոշ փորձեցիների խաչը տանել, և ասում խաչը թողեցին, զորքը գնաց կրտվելու, և իբր վերադարձան, ուրեմն աղբյուր է լոսում, աղբյուր է լոսում, այդ սրբազան աղբյուրը խաչի տակի լոսով, պահածմատի ուրեմն մարդկանց բժշկարար մի աղբյուր է, շատ մարդկանց մտքաբերության աղբյուր է, որտեղ այն աղջիկները, որտեղ զավակ չեն ունում էին, կանայք գնում էին, ջրից խմում էին, և աստված օգնում էր նրանց և զավակ էին ունում։ Ուրեմն, այսպիսի պատմության խաչ հասցվեց մինչև Երուսաղեմ և դարձյալ բարձրացվեց։ Սեպտեմբերի 14-ին խաչը բարձրացվեց, և այդ օրը տոնը սահմանվեց, որ պիտի տոնվի դարեր շարունակ, և մինչև այսօր տոնվում է։ Եվ բոլոր քրիստոնեական եկեղեցիները տոնում են այս տոնը։ Հայ եկեղեցին այն տոնում է սեպտեմբերի 14-ին մոտիկ կիրակի օրը։ Սա պատահելում է նրանով, որ մենք դեն ունի տոները, դեր տիրոջը վերաբերված տոները, սկզբից ասացինք, որ խաչի տոնը տիրոջն է վերաբերում, մենք տոնում ենք կիրակի օրը, իբրև տիրոջը։ Հուն եկեղեցին անշարժ կերպով տոնում է ուրեմն սեպտեմբերի 14-ին, բայց մենք այս կողմից կամ այն կողմից մոտիկ կիրակի օրը, տվյալ դեպքում այս տարի դեր ամսի 16-ին է, որ ամայիսօր է, որ տոնվում է Սուրբ Խաչի տոնը։ Ժողովրդի կողմից սիրված, բավականին սիրված, ընդհանրապես ահավար տոնները ժողովուրդը սիրում է, բայց այս տոնը առավել է սիրում, որովհետև նաև հաղթավարը առավել է տոնակատարում, որովհետև այս օրերին ուրեմն առավել է ամեն ինչը, վերքը։ Եվ սովորույթ է, որ
այսօրը նաև փուլոց է գործում, որովհետև ավել շարունակ այսօրը արդեն աշուն է, արդեն մեծացել են ուլիկները կարնավեցնված, և եթե ասենք խաղողի օրը խաղողն են օրներ, եթե Սուրբ Ծննդյան ժամանակ հարիսան են պատրաստել, եթե Սուրբ Հարության ժամանակ չամիչով կրած և զուգ են կերել, այսօր ուրիկներն են կախել, արևելքին։ Ուրիկ են կախել, և այսօր այդ սարքերն են ծավալում են ճաշը, որով կերել են, ուր ասացել են, և սանով է պարսադրում են, ուրիկները կախելով է պարսադրում, որ ժողովրդի կողմի ուրոց են կոչում, այս տոնը։ Ուրեմն, ահա, մեր ժողովրդի նույնիսկ կենցաղային մակարդակի մեջ չեն մտել, սննդային մակարդակի մեջ չեն մտել այս տոնը։ Այս տոնը, որ մենք տոնում ենք, շարունակում ենք տոնել և պիտի տոնենք, բարավորելով Սուրբ Խաչին, որը մեր ճանաչման նշանն է։ Թող ուրեմն Սուրբ Խաչը մեզ ապահով լինի, նաև այն օրը, երբ որ մեր Տեր Հիսուս Քրիստոսը կգա աշխարհը կապելու, որպեսզի մենք լինենք լուսով, որդիներ և ցերեկվաղով։